աշխարհում պետք է ցույց տանք, որ այո, լայկան լեռնաշխարհում աճում են այն մրգերը, որոնց ունեն են լավագույն ջրերը։ Չորամրգեր, բանջարեղենային ու մրգային չիպսեր, անուշեղեն ու աղանդեր։ Համավարակի սկզբին Արմենն ու գործընկերները հիմնադրեցին Արեգին, որն իր տեսականիով ու նորարարական մոտեցումներով նոր խոսք է ասում հայկական ջրարտադրության ոլորտում։ Արեգին ունի ուրեմն մոտ 200 տեսակից ավել ապրանքատեսակներ, օրինակ 3 տեսակ ճինանաչիր, 4 տեսակ տանձի ջրեր, խնձորի ջրեր, բանջարեղենային չիպսեր, մրգային չիպսեր, հատապտղային չիպսեր եւ ջրեր, թթու լավաշներ, տարբեր աղանդերներ։ Կարճ ժամանակահատվածում Արեգին իր ուրույն տեղը զբաղեցրեց շուկայում։ Մթերում են ցանկացած ծավալի հումք։ Այս տարի աննախադեպ է եղել անտառային գեղեցկուհու մթերման ծավալը, ավելի քան 200 տոննա։ Այս պայդրությամբ մթերվել է 1000 տոննայով ավելի հումք։ Մյուս տարի պետք է շատ ավելի հումք մթերենք եւ հիմնականում մթերումը լինելու է հիմնված պայման նախապես կնքված պայմանագրերի հիման վրա։ Արտադրանքում հավելանյութերը բացառված են։ Քաղցրի սիրահարների սիրտը շահում են արևահամրգերը անարատ մեղրով շաղախելով։ Գունագեղ, փափուկ, չորամրգերի ու խրթխրթան չիպսերի կողքին չզարմանաք, եթե հանդիպեք բանջարեղենային բաստուրմա, պանրի չիպս ու տարատեսակ այլ աղանդեր, նախատեսված ալկոհոլային խմիչքների համար։ Մենք ունենք նոր արարական աղանդերներ գարեջրի համար, օղու համար, գինու եւ բրենդի համար, այսինքն իրենք ինչ են իրենց ներկայացնում։ Աղով մշակված բանջարեղենային չիպսեր։ Արտադրությունն ու շուկայի մատակարարումն անխափան ապահովելու նպատակով հումքը եւ պատրաստի արտադրանքը պահեստավորվում է սառնարաններում, ձմռանը վերամշակում, փաթեթավորում ու հանում վաճառքի։ Երկու տարվա ընթացքում ընկերությունը ստեղծել է 5 տասնյակից ավելի աշխատատեղ։ Ամբողջ տարին գործ կա, ջրի պատրաստման ընթացքում ունենք 20-ից 50 կին, աշխատում են Արագածոն համայնքի կանայք, բայց ունենք Արագից գյուղերից Կոշ ու Ջան։ Արդեն աշխատում եմ 1 տարի այստեղ։ Ամեն տեխնոլոգիային ծանոթացել ենք, լավ դիրապետում ենք։ Փաթեթավորված ուտուբերում հատ առ հատ դասավորված արտադրանքն իրացվում է տեղական ու միջազգային շուկաներում։ Ընկերությունում սանիտարահիգենիկ պայմանների պահպանումն առաջնային է։ Ձեռք ենք բերել ISO 22-2018 սննդի անվտանգության սերտիֆիկատները եւ 9001 սերտիֆիկատը եւ շարունակում ենք ձեռք բերել բազմաթիվ այլ նոր սերտիֆիկատներ։ Մեծ ծավալի էներգիա է սպառվում։ Հետևաբար շրջակա միջավայրի վրա ազդեցությունը նվազեցնելու եւ մրցունակ գին ունենալու նպատակով ջրի արտադրությունն իրականացվում է բացառապես արևային էներգիա, ինչը բնապահպանական խնդիրները մեղմելու տեսանկյունից գրավում է օտարերկրյա գնորդներին։ Եվրոպական համանուն երկրներում շատ կարևոր է գնորդների համար, իրենք այն արտադրողից են գնում ապրանքը, որը ունի զրոյական ածխածնի երկօքսիդի արտանետումների հիմք։ Թեև ընկերությունը կենտրոնացած է ագրովերամշակման ոլորտում հումք ձեռք բերելով արտադրողներից, սակայն արտադրության ծավալների մեծացմանը զուգահեռ առաջիկա տարիներին նախատեսում են հիմնել նոր այգիներ օգտվելով ծրագրերից։ Պետական օժանդակության 0% մթերման ծրագրից եւ Եվրոպական ներդրման բանկի EIB ֆոնդերից են օգտվել եւ դեռ պատրաստվում են օգտվել։ Շաբաթական մշակում են 2-ից 3 նոր արտադրանք, որոնք շուկայում հայտնվում են միայն լաբորատոր փորձաքնությունից հետո։ Ընկերությունում սկզբունքային է նաև արտադրական ողջ գործընթացում հայկականի պահպանումը։ Հայկական ընկերություններ են եւ գործը անում են շատ մեծ երանդով եւ տեսլականով ու հավատքով, որ պետք է կարողանանք միջազգային շուկան վերցնել։ Ընկերությունը պարբերաբար ուսումնասիրում է միջազգային շուկայի միտումներն ու սպառողների հետ ապահովում հետադարձ կապ։ Ծաղկանուշ Միրզոյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։